Հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Սամավազ կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծը։ Ինչ է նախատեսվում նախագծով։ Նախագիծը միտված է հնարավորություն տալու այն քաղաքացիներին, ում 27 տարին լրացել է եւ նրանք փաստորեն այլևս զինապարտ չեն, վերադառնալ հայրենիք, ազատվելով քրեական հետապնդումից, դրա համար վճարելով համապատասխան օրենքով սահմանված գումարները։ Ամեն բաց թողած զորակոչի համար 200-ապատիկը նվազագույն աշխատավարձի։ Նախկին կարգավորմամբ այս ժամանակահատվածը սահմանված էր մինչև 2017 թվականի դեկտեմբերի 1-ը 27 տարին լրացած քաղաքացիների համար, նախագծով առաջարկվում է փոփոխություն կատարել մինչև այս թվականի մարտի 1-ը։ Հանձնաժողովում քննարկումների ժամանակ առաջարկ եղավ նաև ավելի երկարաձգել այս ժամկետը, բայց քանի որ օրենքը ավանդաբար ունեցել է միշտ համաներման, այսպես, տրամաբանություն եւ ոչ թե ինդուլգենցիայի, այսինքն չենք ներում դեռևս չգործած այսպես մեղքերը կամ նախորոք չենք թույլ տալիս արխային ընկնել եւ գործել այդ հանցանքները, հետեւաբար պայմանավորվեցինք փոխել մարտի 1-ով եւ հանձնաժողովը այս տեսքով եւ այս դրույթներով իր դրական եզրակացությունը տվեց նախագծին, կոչեմ անում ձեզ պատեհպահին դրական քվյարկել եւ ընդունենք միասին այս նախագիծը, թույլ տալով բոլոր մեր քաղաքացիներին, ովքեր անհամբեր սպասում են այս նախագծին, վերադառնալ հայրենիք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Գորգիսյան, հարգելի գործընկերներ, կարող եք հարցեր ուղղել հիմնական զեկուցողին, հարցեր տալու համար խնդրում հերթագրվել, հերթագրում։